Ժողովուրդ ջան. Ես Մարտակերտից վերադառնում եմ իմ հայրենական գյուղ։ Եվ այն դիրքերով եմ անցել, որտեղ մեր երեխեքն ընդող է։ Նաև ուզում եմ ասեմ, այս ճանապարհները բոլորը իմ մամայի են, այդ մարդկանց այդ շարժը չկա, իմ գյուղերը դատարկվում։ Այս ճանապարհով էլ, որ գնում եմ, մի քանի մետր ներքև թուրքական դիրքերն են, այս են դիրքերն են, որ առանց պատերազմի տված է իրանց։ Գիտեք, ինչի համար է սիրտս տրաքում, ուրեմն տրաքումը ոչ միայն, ես ինձ խաբած եմ ազգում, որովհետև հավատացի Հայաստանի Հանրապետության Գերագույն Հրամանատարին, ուրեմն այս տականքը, ասեմ դեզ իմանաք, որ ոչ իմ բան չեն կազմակերպել, երեխեքին թողել են մենակ։ Ընդամենը ստե որոշ հայրենասերներ, Արցախի նախարարն էլ ստե իրան ընդեի սկսել է վեմ պոստ, լացելով, աղերսելով, ու չգիտեմ լիքը Ջալալի նման տղեկը, քյոխի նման, մեր տղեկի նման, իրան գինալ դիրքերը չեն թողել, բայց ինչ իմանային, որ համայն ազգի պշկիչ Նիկոլ Բարդոյոսը այդ տականքը պաստավկա կանի, հետևից է ինչի զենք չի ուղարկե, ոչ իման չեն ուղարկե, ինչ ասում է սուտ են ասում, են ապրիլյան գոյամարտի վաղթ է գուզելի նա տականքություններ այդ վաղթ էր, էլի որդը նա է մեր տանքու ռակետը ժարած, մի գյուղի մոտակայքում մենակ 35-ից ավել հրթիռեղ է դրած, հրթիռային կայան, ոչ իման չէ ուղարկես տականքը ազգին, երեխեքին թողելա մենակ, իրան էշտ ես իման տուսան տալի, ուրեմն ինչ ասմա սուտ ասմ, ուրեմն են իրա պաշտպանողները, ով իրան պաշտպանում է, ինքը մեղավոր այդ 5000 ոհերի մեջ, այդ քյորբեքի կյանքի մեջ է մեղավոր, որ աննպատակը տակակը տարա թրծեց, Արթուր Հովհաննեսյան տակակն իր ասմա ռազմավարական նպատակով մենք նահանջ հրաման ենք տվել, ոչ մեկ էլ իրա դիրքը չի թողել, ինչ արել է պաստավկա են արել, որտեղ որ դեմ ես մեր տղեկի շիրիմն արա, որովհետև պաստավկա են արել, թողել են չոլերի մեջ, դիրքերից հիմնական մարտական դիրքից ով ատես է նահանջի հրաման տանարա, մարտավական պլանի մշակում ասեմ, այդ տակակներ, այդ բաշի բոզուկներ, այդ ազգադամներ, դուք ես երեխեքի ոս բրտի կարա, ոս երկիրը տվեցի կարա, դուք արա ոս արա, մտիմ ես երաբլուր, սախը կարա դիակ, կարես ես ես սախ դիակ, որ դիտուզը մտիմ ես 3-4 զո, դու այդ տակակ, որ ես ես հրեր ես, առատ Միրզոյանին ես գործը հարուցում, առա ես տակակ, առատ Միրզոյանի խպողների վրա, առատ ձեզի պտի գամմեն հայ ազգային սյունի վրա որպես ազգային տակակներ, դու կրա ձեր ձերը ոս գնես մի ամբողջ ազգի պրտեք արա, առա ոս արա, առա ես ես սարեր արա, ամեն սյուն արա, ամեն ուշարդան պայպայաս մարդեք արա, դուք ոս աղիս բուրը տվիք, քո ես իչ պադոշա, որ դու մինչև հիմա այդ աթորին նստած ես, առա այդ պադոշ, առա դու իսկան ես ատում ես ազգին, առա ես հերիք չի ատմա, հերիք չի ես ազգին, առա ուրեմն ասեմ ձեզ, ետ ես չգիտեմ իրանց ոնց են պաշտպանում, առա ասեմ ա Ռոբերտ Քոչարյանը 30 տարի ա, Լևոնտի Պետրոսյանը, Սերսայսյանը 30 տարի այս հողերը տվել են, առա այդ տակակ իրանք հողերը տվել են, բայց երեխեքին ինչի սպանիր,
Ara iki ihti çesit kan tutkosum. Asla talanını nasim ha. Asla korupçaya kasim ha. İnciyatı samacayla baysara ittakak. Hoğ çakhoğ. Ene haspanoğ. Azgi kiht. Artakin divana gidiyorsunuz zero. İzrail'i et haraberitunu yastık. Himma ne kasımım Hertov. İnkes takank hinç hale. Մեզի խաբելուս բացի, ուրեմն էստականքը բլանավորած Ռուսաստանի հետ հարաբերությունները վատացրել, ոնց է վատացրել, ձերբակալելով յուրի խաչ, ինչքան ռուսամետ գործիչներ կա, մարտի 1-ի գործի ատմասկով տակ, խաբելով այդ 10 նահատակյալներին, այդ 10 ընտանիքի ծնողներին երեխեքին, խաբելա, ձերբակալելա Ռոբերտ Քոչայանին, յուրի Խաչատուրովին, մի քանի հոգու ովքեր ռուսամտին եղել։ Ձերբակալելա, որ հայ ռուսական հարաբերությունը ծայրը հեղ աստիճանի վատարանան։ Երկրորդը, բացել է Իսրայելում դեսպանատուն, որ վատանա հայ Հայաստանի և Պարսկաստանի հարաբերությունները, իրեն հաջողվելա, վատացրելա, թեկուզ պարսիկները էլի որոշ չափով մեզի օգնեցին բացելի վատացրելա։ Վատացրելա հայ վրացական հարաբերությունը, որ սահմանը փակելու փակեցին սահմանը։ Ուրեմն պլանավորած մի հոգու ձերբակալ է գեներալ Մանվելին, իմանալով որ կամավորականները Մանվել այդ սխալ խլելա։ Ուրեմն Անդանի Քոչայան տականք հետ միասին այդ հզնի հանձնաժողովը ծառայելա միայն մի նպատակով, որ այդ թերությունները, որ թուրքերը թույլ են տվել, հիմա էլ թույլ չտան, որ մենոնք համախմբված գային դիրքերբան, որ ես անգամ չլներ, ու այդ իրանց հաջողվելա, իր ձերականը հաջողվել։ Երկրորդը, համայն հայության Բաշի Բոզուկը, Դավիթ Տոնոյանը, իրան դրած ռազմական տականքի տեղ, ուրեմն սամալոտները առանց, արա 120 մինամյոտ առնեիր, արա 120 մինամյոտ, այդ տականք, ռակե բանը ինչ անում էդ, հակաոթային չես առնեիր 120 մինամյոտ, ինչ ես, էշի նման դու ստալայ Բաշի Բոզուկ, ես չեմ ռազմագետ, դու այդ տականք, դու ալայ այդ կիղթ, ոնց Արտյուն Հովանեսը պլանավորած 43 օր խաբելա միջև ստորագրեն այս ժողովուրդ, ստապ, որ հանկարծ իմանաք, որ ձեր երեխեքի մենակ չեն թողել, զոհերը կեղծ դինման պահելա ու չի ասել, զոհերի սաղին բուրն են տվել, սաղին պաստավկանը, որ երեխեքը բրդվեն, սաղին, հիմա տարբերություն եմ ասում, որ ուրիշի վրա օրինակը չբերեմ, մեկը չասի, արա, ես ինչ բանա էլի, սենց աբսուրդային բաներ ասեմ, ես ինձ վրա եմ ասում, 16 թվականի երբ գնացի Մարտակնդաշտ, ինձ մենակ բացինկաներ չունեի, զինվորական, մնացածը տեղներ, 20 թվին 4 տարի անց գնում եմ պատերազմի, բացինկա չի լինում, շարվար չի լինում, բրոնժե չի լինում, տղեկի 90% մոտ կասկա չի լինում, այդ տակակ բա ուրա մնացածը, ուր են այդ բրոնժիլետներ, այ ոչխար, այդ նմար է մեր զոհեր ես կան շատ, ես տականքի պատճառով, Աննա Հակոբյան տականքին ինչ ես ուղարկի արա Գենշտաբ, ինչի, որովհետև ինքն է քո նման տականք ա, ինքնը, Հովհանես Թումանյանը ասում էր, ինչի կհաղթի հերոսին, եթե չլիներ կինն ու գինին, ինչ գործ ունի այդ տականքը մեր Գենշտաբում, արա, այդ ինչ հեկյատներ ես պատմում, այդ պիղծ, թե չեմ վրետ, արա ինքն ող պրշատամար չի մանը, որը մեկ ասի, ես Անդասունը մի ամբողջ ազգի դրել է շիտեղ, մի ամբողջ հայրաս է ժողովրդի, այդ թե չեմ վրետ, արա ոչ թե մերեք Ղարաբաղնա տվեց, իսկ Հայաստաննա տվելը մարդիկ տեղյակ չեն, մեր էկոնոմիկանա տրակ է, մեր էներգետիկան վտանգությունա տրակ է, մեր ջրային ռեսուրսներնա տրակ է, մեր է սնդի անվտանգությունն ատրակ է, հազարավոր տոննա ձորեն էր Ղարաբաղ ուղարկում, էլ չի ուղարկելու այդ
kurtil o çatara duvan sana. Mi aburcaz gibi cevesol eşite kadınım. Etel heç. Satanayı zavakı. Hapat. Satanayı araçanları nukarka coğavırtin meç. Ham olsun ben. Sen spita gibi bacana sana. Sağı nara sağı meç. Atel uçuna sermane. Karabağsı Hayastansı. Karabağsı çünkü. Alay tekem var et. Ay tekem var et. O var. Ara Türk'e var. Türk'e. Türkiye'yi Türkiye'yi nu. Azerbaycan'ın Türkiye'yi. Zaman çimini irip irar. Mek jöğe vurt. Tek uz tarber kron tarber azgıçımlar. Es mir tapkan kes Kristonya jöğe vurt imeç. Enen saatel uçun amatıra. Enen saatel uçun martı el ara çaskan alas mağara baktı. Hima es mi oyna kasem. Ara ay tak kankiner. Mek oyna kemasum du gına birri. Yefur yez araşına gıtsemeyi. Ara tunası iktalanım. İçin mağazem Türkiye'de talanı. Հայաստանի քաղաքի են արայ տակակ ոսկրաս մի օկով էր կոկով մի ամբողջ ազգի գնահատական տասարա այս զրզվելի կեղտեր արայ ես ինչ հոյնա դրել արայ ես ես արայ ես ինչ հոյնա արա ուր գել մեզ ճամբին նա տավտո չկարա արա ոնց արա ծախեց ես ազգին արա ես տակակը ոնց արա Bulçara gidesi yazı kaylara merci serşin çöllere tora. Avel avçer tallavaz korupat vatsayarsan kan çölle turkat vatsayarsan ara. Kaylara merci Nikolin. Kaylara merci Nikolin. Azga davar, azga davin. Hoxta hoxin, elha spanoxin. Kaylarek mercek Nikolin. Kaylara merci Nikolin. Azga dav, azga, azga korsan, azga kecht, azga lavuk. Tekem kovula. Çöre nasu. Çöre kumur arganı vurkes tanet. Ara ay kert. Ay satana yarakyal. Ara ay siç oyna. Ara ay siç ay saz gavuz kurtan es es takan kara. Ara es kazo. Ara çiyem var ara. Ara es kazo ekte mi kara. Yüzür tiro çara. Ayer aquí parte la bola así también de porche y carampaik. Ahora se te mire. Se agarra esta guisina que me si fuerte dicen. Saje esta cagnera. Ahora y si fuerte no le está cagnera. Por ahí te chican marta que te hierne el campo y darte me vida dir con mare. Ahora está cagnera que vos burro te besar es alguien. Eriksiz tıburru tadı duvara. Ala es takak derdel el es başmanım en Nikolas'ım en. Ala es hiç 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 azgı korsamaz. Ala es kanda ekle. Asma yete çarkanım es Türkçen korsani. Ede vestam es Nikol Paçe Paşinan'ın taka gri ayo. Ay tekem zirfına. Ala duk es hiç ikana. Es kana su terasas kaldikana. Ay hana havat ner. Ara ձեր ստամոքսի պարունակությունը ձեր մտքի պարունակությունը նույնն է նա այ կեղտեր